Հանագամ բլոքի ներգայացուիչ երեսպոխան Հակոբ Բաքրադունի OTV հեղարը լիոմ այդակրի ընթացքին անդրադարձավ լիպանանյան քաղաքական ներգայրավիճակին և մասնավորապար բադասխանելով նոր գարավարության գազմության առնչված հարցումներուն հայտնեց, որ հայ հեղափոխական տաշնակցությունը իր նախարարները պիտի առաջացրե նոր գարավարության համար, հաստատելով, որ հոյթա կորձնական և կորձոն մասնակցություն պիտի ունենա հարաճիգա գարավարության գազմին մեջ։ Երեսպոխան Բաքրադունին նշեց, որ հաղորդակցությունները կշարունակվին նշանակյալ վարչապետ Նաժիբ Միքաթիի հետ։ Այս ձիրի մեջ երեսպոխան Բաքրադունի հայտնեց, որ մեկ հանդիպում գումարված է նշանակյալ վարչապետին հետ, և այդ հանդիպումի ընթացքին նշանակյալ վարչապետը կաղապար մուզած է ունենալ Հոյթայի հավանական նախարարներու անուններուն շուրջ և թշպախտապար լրատվամիջոցները որդեգրելով այդ անունները զանոնք ներգայացած էին որպես տաշնակցության ստույգ նախարարները։ Հակոբ Բաքրադունի հաստատեց, որ վարչապետ Միքաթիի փոխանցված է, որ անուններու վերջնական ճշտումը կմնա հայ հեղափոխական տաշնակցության և փոփոխություն և բարեգարկում համախմբումի նախագահ երեսփոխան զորավար Միշել Աունին։ Հայկական երեսփոխանական բլոկի ներգայացուցիչը նաև նշեց, որ տաշնակցությունը իր հստակ պահանջը ներգայացած է 32 նախարարները գազմված կառավարության մեջ փոքրամասնություններու ներգայացուցչության կծով, հույս հայտնելով, որ վարչապետ Միխաթի նկատիգարն է այդ պահանջը։ Երեսփոխան Բաքրադունի նաև նշեց, որ կառավարության գազմության հարցով հարաբերության նախագահ Գենթարգվի հարցագումներու հագարական օր, որ նախագահը որևէ պաշտոնական հայտարարություն չի գդարած իր նախարարներու բաժնին առնչությամբ։ Այս առումով Բաքրադունի նշեց, որ Բադրյար Կրայի բացահայտորեն իր փապակը չարդահայտեց Զիադ Բարուդը ներքին կորդոց նախարարի պաշտոնին վրա բահելու համար, այլ անթերվածեց անոր ջիքերն ու գարողությունները, իսկ մենք նույնպես ոչ մեկ անգամ ասինք, որ նախարար Բարուդը ադակ չէ և զինք չեն գուզեր նախարարության պաշտոնին համար։ Հայկական երեսփոխանական բլոկի ներգայացուցիչը նաև նշեց, որ կառավարության գազմության հոլովույթը դագավին ավարտած չէ, ան հաստատեց, որ հայ հեղափոխական տաշնակցությունը նոր կառավարության մեջ պիտի ունենա երկու նախարարներ, որոնք պիտի ճշտվին գուսակցության կողմը, նշելով, որ նախարար Դեդեյան հաջողեցավ իր առաքելության մեջ, սակայն նոր նախարարներու անունները հստակ պիտի դառնան նախարարություններուն համաձայն։ Հակոբ Բաքրադունի համոզում հայտնեց, որ հագարակ բոլոր դժվարություններուն նշանակյալ վարչապետը պիտի չհրաժարի նոր կառավարության գազմության իրեն վստահված պատասխանատու բարդագանութենեն։